Գա։ Ավելի մեջքի մասերի փոխարեն կանաչի աճեր, քան էս ամենը ես տեսնեի։ Լավ էլի արբի հերիք հայելի, գլուխներս գնաց։ Ավելի լավ է ոտքիս եղունգների փոխարեն կոկորտիլոսի եղունգ աճեր, բայց չտեսնեի էս ամենը։ Չէ, լրիվ քերին ձեռից գնում է։ Լրիվ ադեկվատությունը կորցրել է։ Քերիդ մենակ ձեռքից չի գնում, ոտքից էլ կգնա, եթե իմ մեծ պապեին չգտնեք, չբերեք։ Աղջան, բայց մեր ձեռքին ինչ կա, ինչ կարող ենք անել, հա։ Այո, մանավանդ երբ պարզվեց, որ այդ բավականն է Զախարի թոռն է։ Չգիտեմ, մի բան արեք, մարդ վարձեք, թող այդ երկուսին սպանեն։ Եթե փող չունեք, ես ձեզի կասեմ ինչ անեք, ձեր տները գրավ դրեք, փողը տվեք, թող սպանեն։ Չէ որ ասեմ լրիվ ցնդել, հա։ Լսե արբին, ողբդ վերջացրու, թե չէ հեսա ես քեզ կսպանեմ, հերիքա զառանցես։ Արբույզիկ, դու պետք է համակերպվես, որ այլևս ոչինչ փոխել չես կարող։ Պարզապես մի կլորի գումար առաջարկի փայլակին, որ նա քո կյանքից անհետանա։ Զիտա ջանն է հատասա ինձ փող, որտեղից ամենը գործի մեջ է։ Արբի, առաջ ես քեզ խղճում էի։ Իսկ հիմա հասկանում եմ, որ դու արժանի ես այս ամենին։ Ժլատության մարմնավորում։ Պապ ջան, իզոր մի ջղայնացի, հա։ Մեկը նույնիսկ փողել տակ դրանցից չեք բրծնի։ Դրանք քերից փոք չեն գա մինչև վերջի կոպեկը չփոքեն, հասկանում եք։ Եվ եւս մի դիտարկում։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որ այդ բավականը Զախարի թոռն է։ Մի րոպե։ Չես տենց դեմքից նայել։ Որովհետև շարժուց ձևիցը տերևա, որ պատրաստվես դուրս գաս, այդքան բան։ Հա, ճիշտ էլ զգացիր։ Ուզում եմ գնամ, բա մնամ ստեղ ինչ անեմ։ Դու մոռանում ես, որ ես ամուսին ունեմ, ամուսնացած կին եմ, որտեղ գրած տղա ունեմ։ Գնամ դրանց համար մի բան եպեմ թափեմ, թե չէ իրար կուտեն։ Ճիշտ ես, Ռոզ ջան։ Մեր նախանց տոլիկի ասած, ես քեզ բարի նախանձով նախանձում եմ, քո արև։ Այդ ինչ ես նախանձում, որ համել ինչ ես տես մռութներդ կախել նստել։ Որովհետև կնիկ եմ ուզում, Ռոզ, կնիկ։ Հասկացանք, ուզում ես կունենաս։ Այդքան համբերել ես մի երկու օր էլ համբերի։ Ինչ ես տունը մնացած աղջիկներին մա խառնվել իրար։ Քո արա։ Այդ ցավտանը մերեն քիթը ամեն տեղ խոթով վաչականի ասած, բա ոչ չխառնեմ, հա։ Երկու օր զանգ եմ տալիս պայծառին, հերախոսի զանգին չի պատասխանում։ Հա, կարող է մարդը զբաղված է։ Լավա չասեցիր, կարող է ամուսինը կողքնա չի կարող խոսալ։ Ցավը տանեմ, մարդ տեսել ես, որ երկու օր անդադ զբաղված ունի, տեսել ես։ Այդ տղա, կարող է, ասենք, հերախոսը կորցրել է։ Չէ, այս հերախոսի կորցնելու բան չի։ Մերեն անհավատ քնիչ ավակյան ասած, թե մի ուրիշ բան կա։ Հաստատ պայծառը հետս չի ուզում ամուսնանալ։ Հա։ Այդ տղա, այդ քո ասածից հասկացա, որ պայծառը մինչև հիմա չգիտի, հա, որ մենք գնալու ենք իրան տուն, իրեն ուզելու, ինչ որ եւ այլն։ Չէ, չգիտի։ Ոստե չգիտի։ Այդ բան չես ստաղից խառնել իրար, որ չգիտի։ Արաս նրա այդ խոսալու, ինչ ես խառնել բոլորիս իրար։ Այդ տղա, դու հիմար ես, չեմ հասկանում։ Մի հատ գնայր, հետո խոսեր, պայմանավորվեր, իմանայր ինչի ինչոց է, հետո նոր քավոր բռներ, հետո նոր կան գնումներ կատարեր։ Վայ! Ռոզ, բա ես էլ եմ ասում։ Բա ես չեմ դու ես։ Հələ մի հատ ինձ նայի։ Տեսքով սիրուն տղա եմ ու ես իմ վրա պետք է վստահ չլինեմ, հա։ Այդ ցավը տանեմ, մանավանդ իմ աննախանձելի այս անզուգական 900-600-900 ֆիգուրի դեպքում, հա։ Ու պայծառնով է, որ ինձ ասի չէ։ Կամ չուզի ինձ։ Այդ տղա, եթե քեզ չտեսնեն ու քո խոսքերը լսեն,
կիմանամ թե Ալեն Դելոնի մասին է խոսքը։ Ավել լավ է խելքդ գլուխդ հավաքես, վերցնես զանգես այդ ճպեին, գնամ որ հետ խոսի ու իմանանք թե ինչի է քեզ տենց անտեսում։ Լավ, մերեն սանտեխնիկ սարված սլավիկի ասած խելոք բան ես ասում, շատ տեղին ես ասում, բայց դե ցավը տանեմ ճպեի հետ հերախոսով խոսալ կլինի, ավելավա ես գնամ դուն իր հետ ժիվոյ խոսամ։ Ճիշտ ես ասում, գիտես։ Գնա, վեր կաց գնա։ Ես էլ մի քիչ ստեղ կհավաքեմ, բան կմաքրեմ, հետո ավելի ուշ կգամ։ Եղավ, ցավը տանեմ։ Ռոժան, դե ես գնում եմ, գամ տենամ ֆիլիգրան մաքրությամբ ստե մաքրացա, որտեղ որտե տենեմ փոշիա։ Գնա սարը պիտ կայանից ես ինչ ես։ Սա էլ դնթայի պատասխանը։ Տիկին Սատենիկ ինքը չի հասկանա, տվեք տեսնեմ։ Գարցեվան։ Դե, ամենից ճիշտ է։ Համապատասխանությունը ոչ թե 99, այլ 100%։ Այ, անիրավ մարդ, գոնե ասեր 0%։ Ոնց ասեմ 0%, եթե գրած 100%, այդ հա։ Դե վայ, հերիկա հա քերի, թարգետ ողբատ, թարգի որ հասկանանք ինչ ենք անելու։ Ոչ չէ չեն կարող անել, Զիտա ջան, գիտության հետ կատակել չի կարելի, էնել այժմյան տեխնոլոգիաների։ Իսկ հնարավոր չի, որ օրինակ ասենք շփոթված լինեն լաբորատորիայում։ Я думаю, որ բացառվում է։ Գոնե թե բալարեյա, սպալեք դարան զոմբիացրեք, զարուստարեք, հետները միջան մեծ պապես կա, հասկանագի չեք, Արա չպլիկ ջանեսի լավա ապերելին այս սրանով մեղսես դաղք։ Արա դուրը չեկա վարը լավ, բայսի ապելին այ։ Տեսը չդզեց անը լավ արա, բա ինչ վեգալ են։ Արես գրրանատը լավ ասես վեգալ եմ ես, բացում ես ու, ալա մի վախեցի արա կատակ եմ անում արա։ Աղպետ բա ինչ ծույս տամ կեզ ես, ուպցին լավ ապը վեգալ են կատամները սա Չէ լավ է, կատակ եմ անում։ Ես ինչ ես սանեմ այդ բեդոն, չլնի աշկտ վաղցել է, որոշել ես ես զենք զինամոտ հերկես են ծագուրատնի հավքես, տանես հանձնես աղաձային։ Չէ ապե, արբի ռազբոյի համար զենքերի կաստինգ եմ անում։ Ճպլիկն ասում ապեր, ես կացին ու բանել գրրանատն է վեգալ ենք, դու ինչ կասես, է? Ես կասեմ, որ ուղեղդ լրիվ թապել այ պատշևնիկ։ Այդ ուվտ, լս ինչ եմ ասում, արբի ռազբոյի մոմենտը դերասանական մոմենտ դարնելու։ Ջոգում ես մենք դրան պտի յանի գողնանք, վերջում ենք կուգլենք այ յանım պրգի դրան։ Դաժե վերջում կարողատ ձովի համար մեզ մի երկու հատ թաթալոշտան, ջոգում ես։ Ճպլիկ, լսար ինչ ասեց ես տուֆտացուն։ Արա մեզի խփողին ապեր։ Մի քանի անգամ ավել աբարոտկա կֆրանք, իմացի։ Լավ չես, ես որոշել ես մեր գլխին բանման սարքես արա։ Ես զենք զինամոտ հերկը թավքի, մենք քեզ կասենք որը որից հետո է։ Դու մեզի մի ասա որը որից հետո է նախքին շնացու։ Պրոստե երեխու մոտ չեմ ուզում բերանս բաց եմ ընթարցակվեմ, էլի։ Դե մի այդ երեխեն թոտենա, թե մենք ոնց ենք վարվում քո նման բեդովլատ տավարացուների հետ։ Արի ասեմ էլ արա։ Ի, արա, ախ, բարը թողլ է, ախ, ջարդին արա, ճպլիկը լինայ։ Լավ է։ Բարը ճպլիկը լոքտի արա, ախ։ Մենք ուզում ենք բանակցությունների շնորհիվ երկկողմանի ընդունելի եւ խաղաղ լուծում գտնել այս բարդ հարցում։ Ձեր այդ բանակցություններ վարեք, այ մերժված գյադա։ Տա դու բանակցություն վարող լինեիր վաղուց թաղապետարանում, ավականու անդամ ընտրված կլինեիր։ Լսեք կրենի ձեր տափակ հումորները, հետո ձեր մեջ առանձին ասեք, խոսեք, ծիծաղեք, իսկ հիմա եկեք անցնենք բուն գործի։ Ասեք, ձեր ուզածը ինչ է մեզանից։ Մեր ուզածը ինչ է։ Հա, ձեր պահանջները ներկայացրեք։ Դե ասեք արբի տանվան դատու։
Ունտիր մեքենաներ, մեկը մյուսից լավը, ունենց մեծ գարաժ, որ նույնիսկ ածն կզարմանար։ Ծառաներ, այգեպաններ, վարորդներ։ Սեփական վարսահարդար, մանիկյուրշիցը, պիտիկյուրշիցը, Հազիտա ջան, քանի քեզ էլ տեսա չմոռանամ, անհատական մեր սող։ Փողի մասին էլ չեմ ասում։ Փլեսքանից հետո փողել եք ուզում։ Բա իհարկե ուզելու ենք, ամեն մեկից շաբաթական 10,000 դոլար Թարամ ջան, մանր մունր ծախսերի համար։ Չմա, մինչև կյանքներից վերջը։ Իսկ օրինակ ավելի հեշտ չի լինի, որ մի հատ կիլեր վարձենք, այդ 10,000 դոլարը տանք իրան, ձեր երկուսի գլուխը ուտի, համ մենք կպրծնենք, համ դուք, ո՞նց ասեցի, մամ։ Հա? Հեսա, զանգենք ու վերջապես կպրծնենք քեզանից այդ դուրրակ։ Էդ ու մեզ զանգում, որ այդ կեպ կա։ Ընդամենը 3 տար, A-A-C։ Լավ չես արես, լավ տղեկիննս բռնել ես տալի այս ստուկաչ։ Չէ ախպեր ջան, մեր արդար երկրում գործ պաստալը արդեն թեմա չի։ Օրենքի երկիր է, մենք էլ մեր քաղաքացիական պարտն ենք կատարում։ Զանգում ենք, որ տղեկը գան, պատշաճ ձևով, օրենքի տարին համապատասխան, քեզ այս զենքերի հետ միասին հավքեն ու տանեն, համի ջոգիր այդ դուրրակ։ Սուս մնա։ Ալո, բարև ախպեր ջան, ճիշտ է գիտենք, որ ասենք նագրուստի դակ աշխատում եք, բայց… Տուստ է ախպեր, լավ, բլա անգստացի քո ուզածով կանենք, ընգեր, ոչ մի զենք էլ չենք վեգալի հետ դրես, բայց էլ ես չարիթավորվես դրանից, որ լավ տղեկին յանեմ կոդրիր, էլի ապե։ Լավ, որ տենց վրազ ամեն ինչ հասկացար այդ դուրրակ։ Հիմա, ես զենք զինամութեր կետ ակուրատնի հավքի տար պատվալ, ինչև տենանք ինչ ալնեմ։ Ապե, բայց ճպլիկս ասմա, կարող եմ մետ նավսյակի հետ դրս կոպցի վեգալ են, կարող են դե ատամ կաշելու դվիժենի բաներ, էլի։ Կեզ ասինք ոչ մի զենք այդ տակացու։ Լավ ապե քո ասեցով թոլինգ է։ Էլի մետ լավ տղեկի մեր կոնֆիդիրերա։ Օխրա ինչ ես խապում արե։ Հայրական ապտագեր ջբե ջան։ Ապե, դի ուրիշ բան ընգեր։ Լսի Զիտա ջան, կարող է դու չգիտես Բալիկ ջան, բայց սպանության սպառնալիքի համար քրեական հոդված է ասում Բալիկ ջան։ Նենց որ բարերը ջոգին նոր խոսա, մեծ լավ մտածի նոր խոսա։ Ես էլ գործ տալու համար խելքս իմը չի։ Վայ թքեմ ես ձեր երեսին, հա, անամոթներ, բա դուք չեք ամաչում։ Իմ խեղճ աղբոր հաշվին ուզում եք մի անգամից հարստանաք։ Սրանք երևի մոռացել են, որ Արբին փող չունի, ամբողջը գործի մեջ է։ Շատ կներենք, բայց մենք Արբիից ոչ մի բան չենք ուզում։ Մենք մեր սեփական պապու հաշվին ենք ուզում հարստանանք, որի անօրինական ձևով աղբերը վերցրել սեփական աշնորհերը։ Այո։ Այ այսպես որ նայում եմ ձեզ, չէ, նող կանքս գալիս է։ Ես հույս ունեի, որ դուք մարդ կդառնաք։ Լսի Գարսո, ես որպես բանակցող կողմ հայտարարում եմ, որ բանակցությունները տապալվել են ախպեր ջան։ Վեկաց եթանք, բավո ջան, եթանք մատ ջակուզի ընդունենք, վեկաց։ Գնանք Փայլակ ջան, գնանք իրար փոխադարձաբար մերսենք։ Հազիտա ջանի միջայլոց, կարող է ժամանակ ունենա զգաս մի երկու տրյուկ ցույց տաս մասաժի։ Հեսա որ տեղիցս վեր եմ կացել է, անես տրյուկ կանեմ, որ ջակուզիայում կմնաք, եղավ։ Լավ է Լիզիտա, սրանց հետ գլուխ մի դիր։ Ես հասկանում եմ, դուք նախանձից գլուխներդ կորցրել եք, բայց ոչինչ։ Արի, բավո ջան, արի գնացի։ Արի գնացի։ Արի բավո ջան։ Մերզացի։ Այդ գործի փողերը կարելի է վեգալել ու ռոզիս հետ թռնել միանի վրա լավ հանգստանալ։ Ընդ իրար սիրել միրելը, կսմրդվելը, բանա։ Վայ, մզզցնողս, վայ։ Դաժե կողքը սեղած վաղտ քեզ էլի կարդում ենք, ախպեր ջան։ Արա! Լսեք ես ինչ եմ ասում вообще այդ ծլող կոմիտե։ Արա ովշի մեր սրտից արուն գնաց ապե որ են քյորփուն կծիր խոնավնոց։ Բա դու հերես արա։ Լսի ինչ եմ քեզի ասում ապե։ Եթե տերեխու գլխից մի մաս պակասավ կամ կոնկորտերը լծվավ կամ հոդացավով տառապեց գլխից է տողելու եմ արա։ Լսի այ բեդոն։ Ասա ապե։ Ուրեմն մենք կոմական համար պատասխանատվություն չենք կրում։ Քո նման մի հատ զվերը մեզ արդեն լրիվ վզով է։ Արա դեմքիդ նայում եմ զզվել ես գալը մար, այ խորթացու։ Արա բա դու հերես արա։ Դու երեխեքիդ մեջ տարբերություն ես դնում ապե, հա։
Արա խես քորփուն ախպերս թողել ես խոնավ պատվալում բախտի կմաճուկին, որ ինչ ապե, հե? Լսի այդ դուրրակ։ Քո մուգը մեզ համար չի կարա որդացուրնի, հասկացար։ Բայց դու կարաս իրան որդեգրես, էլի տոշնի քո թեման է։ Էսի կարող է Ռոզս լինի։ Նայ այդ դուրրակ հանգարց Ռոզիս մոտ մգներից, սուր կդրող կենթաներից բանման չխոսաս եղավ։ Կարա հասկացակելի արա մի բանա հազարական մի ասարա, այ քյալ։ Արեստան դուրը փակպա եկելի ձեր յուրտը չբլի արա, ով ասես մտնում եմ։ Բարի օր ձեզ, բարև ճպի ապեր։ Բարի օր ապեր։ Լավ, հանգստացեք այդ բետոնուիներ, էսի ձեր համար գոմայգին չի է։ Նեչանս քեզ կցենք մեր մեջտեղները պրեսավատ անենք դեպքան։ Լավ լերա։ Սախկուն։ Շատ ընտիր համով կոֆե ջիգերտ։ Լավ էլ մի գովակես։ Դավա մի անգամ մեր համար կյանքիդ մեջ սուրճ ես պատրաստել։ Դե ջան, հես տեղանում, բաբա։ Ախր դու հասկանում ես, ոչ մի տղամարդ, բաբա, սուրճ չի պատրաստում, ինձ հետ։ Ուրիշ ամուսինները Նարբեջան քո կնոջ նման կին չունեն, դրա համար էլ չեն սար։ Շատ ճիշտ ես ասում, բաբա։ Հետո ես քեզ շատ եմ սիրում, ջիգերտ, ու քո համար ամեն ինչ կանեմ, բաբա։ Պետք լինի սարներ շուրջ կտամ հնցած։ Էլ մի քեզ դիր մեր վարչապետի տեղ խնդրում եմ։ Բո։ Ավելի լավ արի մտածենք, ինչ են կանում մորքուրի պահով։ Նենց նեղվել եմ։ Իրոք այնքան կռացինք, որ այդ մամիկոնը չեկա։ Լիլի ջան, իմանում ես, ախր մեր ուզածն էլ հնցած էր, չէ՞։ Հետո մե բան ասեմ, մամիկոնի չգալը մեզ այդ ասլան ոչ մի կապ չունի, ջիգերտ ուտեն։ Ու ինձ թվում է, որ մորքուրը արդեն հասկացել է, բաբա, որ մամիկոնը էլ իր մարդը չի հնցած։ Բա, աչքի տա երևում։ Մորքուրս էլ Հոմեր ֆուտբոլի հավաքականը չի, որ այդքան շուտ հանձնվի։ Նա հաստատ իր ուզածին կհասնի։ Մամա, մեր Զագարի կրեմը ուրա, մերա շոկից մանգալը։ Ո՞վ է Զագարի կրեմն ինչ ես անում, հա, տղա ջան։ Պապա, ես մամայի հետ եմ խոսում։ Ուրա, մամա։ Մեր ննջարանում են պահարանի տակ ա դրված։ Լավ։ Ավտո։ Հաջա։ Բա մեր սիրված ու պահանջված մզցնողը ուրա։ Բրոդի իրար հետ պդի գայիք։ Քերջան, Ռոզս տան մակրությամբ զբաղված, ասեց մի քիչ ուշոտ կմիանամ ձեզ, բայց ես շատ ավելի ինտիմ ու շատ վրաս հարցով եմ եկել, ու այդ հարցով քո մոտ եմ եկել։ Ես այդ հարցով եկել եմ ճպեիս մոտ։ Պիտի ես քեզ դիմեմ մի շատ նուրբ հարցով, ճպե ջան։ Ապե դե ապրաշատեղի նենց արագի մեջ էլի, բայց որովհետև դուսը օչեր է դա։ Ճպե ջան, խոսքը վերաբերում է իմ սիրելի պայծիկին, քո պաշտելի մորը։ Այ ախպերս, այսքանի վաղտա զանգ եմ տալիս, հեռախոսի զանգերին մերը չի պատասխանում։ Ապե դե եթե չի պատասխանում, ուրեմն հարմար չի գտնում, էլի։ Ամել դու այդքան չկաս էլի երևի, որ վեգալի ու քեզի ասի ալո։ Լավ, երիկա քեզ լավ տեղ դնես այս շարավով։ Մարդը լուրջ հարց է բարձրացնում։ Կամ պատասխանի կամ էլ զանգի մորը տես ինչի պես ունալո չի ասում։ Հա, քերը ճիշտ ասում, ճպե ջան։ Մեռնեմ ջանիդ, մետ զանգի տես ինչ ասում, կարող է պատահի մեր հետ նոր փեսացույց աճարել։ Ես էլ իմանամ սենց ագրագի չմնամ, իա։ Վատ է սարայի ջոկոնդա։ Կարող է թռնեմ դեմքդ աղա վաղը mənə որ հայլում ես ես քեզի չճանաչես արա։ Բերենգի տեղետ։ Ասում եմ զանգի մորը դարա հերիկա ներվերներս ուտես։ Երացու ջան, ներվերդ խնայի մի հատ թուլացի ապեր։ Ես պրոստը սրան է ելի ուզում փորձեի ջոգեի մի հատ մորս նկատմամբ զգացմունքները իշքանով է ուժեղ ապե։ Ուժեղ չի, ճպե ջան, ահա որ ուժեղ է։ Բետոնը թե խափում եմ։ Լավ ապե դզվեք քեսը զանգում եմ։ Ալո։ Մերես, արա ոնց ես իմ սրբություն։ Ճպե խառն եմ, հետո կզանգեմ։ Ալո։ Ալո։ Ապե ասում եմ խառն եմ, մի քիչ ուշոտ կզանգեմ։ Դա։ Արա։ Սիրդես։ Հեչ լավ բան չի վգայում այդ դուրակ։ Ահա։ Դու բերան խերոբացյանը, թե չկտա բերամենան կջարդեմ, իա։ Քեզ ինչ եղավ այդ բեր Միշել, նոր լավ էիր։ Ըմբռնումով մոտեցի, Երացու ջան։ Սրան սերն է ապեմ մզծրել։
Ես լավ Ալիսա ջան։ Հա, սակուզան։ Ալիսա ջան, ասում կարող եմ մաշկի տարբերությունը շատ լինի։ Ուզես պտտվի դիմացնեք սեմ։ Չէ, սակուլը ժամանակ սիգնալիզացիա կմիանա, ունկերը Սիրանի վայով կգա ու կմտնի ձեր բակ։ Իսկ դա քեզ պետք չի։ Պահ, թողել է բախտը փորձի։ Ես ինչ ես անում, այ լկտիլակոտ։ Լսրա աչքերի փայլը նայ ջիգերտը։ Ինչ կմտածի ես աղջիկը մեր մասին, հա? Բայց լավ ինչ եք վրա տվել։ Նենց եք վրա տվել ոնց որ հոսանքի հետ էի խաղում։ Ալիսան ինքն նախանցրել որ ես այս գրեմը իր մեջ չինք սա։ Հա, իրականում ես եմ խնդրել, որտեղ տեղերկային ձեռքս չէր հասնում ուղղակի։ Այ քեզի բան։ Բաբա, տենցի գործ կարի ինձ ասեիր, բաբա։ Սրանց ինչ կրեմ քսով, բաբա։ Այ քեզի բան։ Հələ մի կողմ քաշվի, իմանայի թե ինչպես են գործում պրոֆեսիոնալները։ Հələ դու մի կողմ քաշվի, ու նայ տես ինչպես են գործում խանդոտ կանայք։ Հենց հիմա տղայդ վերցրու մարշ վերև, ես դες հետո կխոսեմ, չտեսներ։ Լավ, բաբա, մենակ խնդրում եմ դու միջ հայացի, լավ։ Բաբա դու չես ամաչում։ Օրը 1000 տկրոր կնիկ ես տենում, էլի աշկը տալիս էի վրենը։ Ահ, հականջս, բաբա դե լավ էլի։ Մամա ինչ ես խոսում։ Բաբա դե լավ, հականջս։ Չեմ լավ, սարո։ Սիրտս կկանգնի, արդեն էլ չեմ կարողանում Արբին ես վիճակում նայեմ։ Ամեն մարդ իր խելքից ա դժում Անթարամ ջան։ Դե լավ էլի, հիմա քննադատելու ժամանակը չի, այլ պետք է այս մարդուն մի կերպ օգնել։ Համաձայն եմ, բայց ո՞նց օգնենք։ Երևի իրոք ես իմ ձեռքերով սպանեմ այդ փալակին ու իր կնոջը։ Չհամարձակվես նման արտահայտություններ անել։ Դու մոռանում ես, որ կուսակցության ղեկավարի կին ես։ Իմ մրցակիցները քո այդ արտահայտությունն ու հայտարարությունը իմ դեմ կօգտագործեն եւ ինձ էքստրեմիստ կհամարեն։ Գիտեք իմ կարծիքով ամենաճիշտը քերուն երկրից դուրս ուղարկելն է։ Մի որոշ ժամանակով, մինչև որ ստեղ ամեն ինչ կարգավորվի։ Շատ լավ եղանակ է, բայց ինձ թվում է, որ իմ արբուզիկս, ձմերուկս մենակ ոչ միտեղ չի գնա։ Այդ երևի ուզում ես ասել, որ քեզ հետ միասին ուղարկենք, հա։ Да ты что, անտյալամ, քո հետ ընդհանրապես խոսել չի լինում։ Ես ի նկատի ունեմ սախր պապին, առանց որի արբուզիկը կյանք չունի։ Բիբի։ Անթարամ ես քո եղբայրը դրիվ խելքը դրտել է։ Մենակ չասես Լիլի ջան, որ դու էիր ուզում մեջքիս կրեմ քսել դրա համար տղաների վրա տենց բարկացար։ Ես իհարկե կարող եմ, բայց գլխիդ կքսեմ այս կրեմը աղջիկ ջան։ Շուտով ծնունդս է տորտի կրեմից կքսես եւ դու կողողանա։ Հետաքրքիր է, մոդելները սովորաբար ախելք են լինում։ Ես դու ո՞նց ես շուստրի դուրս եկար։ Դա երևի մենակ մոդել չեմ, դրանից արիլ ջան։ Լավ, կատակեցիր հերիքա։ Իսկ հիմա ուշադիր ինձ լսի։ Դու իմ մհերիկի դայակն ես, այլ ոչ թե ամուսնուս ու տղայիս գայթակղիչը։ Ու եթե մի անգամ էլ նման բան կշկմվի, ինձնից չնեղանաս։ Դու աշխատանքից կազատվես աղջիկ ջան։ Հասկանալի է։ Ավելի քան։ Այս բացը ստեղ չարես, երբ ծալավ։ Հայ աստված ջան, ես կգժվեմ։ Կներեք, ես ոչ կրկես նայելու հավես ունեմ, ոչ էլ ժամանակ։ Ես գնում եմ շտաբ, բայրամ մնաք։ Սպասելի Գարցման։ Խնդրում եմ Արբինն էլ հետը տարելի։ Կարող է միջավայրը փոխի, ցրվի մի քիչ, կարգավորում մոտը, հա։ Հաստատ քերին միանշանակ ցրվել է պետք։ Я согласна։ Ես իմ գործը թողած պետք է հիմա էլ Արբին դայակություն անեմ։ Լավ էլի Գարցման։ Այսօր էլ մի 4H թերթ պակաս կկարդաս։ Աշկիտ է երևում, որ ես շտաբում միայն թերթ եմ կարդում Անթարամ։ Ну, մեկ-մեկ էլ թռուցիկներ։ Ոչ, ես մտածում եմ շտաբում, տվայտվում եմ կուսակցության եւ հայրենիքի ապագայի մասին։ Լավ, ոչինչ, այսօր էլ մի քիչ կտվայտվես։ Համել բաբջան, այսօր էլ քերու մասին կտվայտվես։ Գարցեվան, մի մոռացի, որ դու կոմունիստ ես։ Ու մարդկանց օգնելը քո սրբազան պարտականությունն է։ Հիշիր, ինչպես կվարվեր նման պարագայում ընկեր Լենինը։
թույլ տեղից կպարանթարամ։ Լավ, համաձայն եմ։ Միայն մի պայմանով, որ մենք պետք է երկուսով լինենք, առանց հաստավիզ ու հաստագլուխ անուղեղ տիկնապաների ուղեկցությամբ։ Հա, համաձայն։ Да, я согласна. Ես էլ գնամ, անցնեմ իմ գործերին, որտեղ 1000 ու մի մանրու գործեր են կուտակվել գլխիս։ Զիտա ջան, գուցե դու մնաս, որ փայլակենք այստեղ իրենց տանտեր չզգան։ Կարաս հանգիստ լինես, մամ ջան։ Արխային։ Նույնիսկ ես դրանց շնչելու հնարավորություն չեմ տա։ Молодец. Գնացինք, սպասի մի րոպե, ես օգնամ, այ դրագո։ Այս որտեղ եք ինձ տանում, մեծ պապիս մոտ։ Հա, մեծ պապիտ մոտ։ Միայն պետք է շորեդ փոխես գնացի։ Ախկար այս ինչ կոֆե եք դրել արա։ Ոնց որ ղրերի կաֆեում ելնենք ապե, կոֆեն էլ լրիվ ժավելացու արա։ Արա մի քթանով 3 բաժակ կոֆե եմ դրել, բա ինչ ես ուզում։ Լավ։ Այդ կնանիկ թեմայից մի շեղվեք է։ Արա։ Մեր այդ շտոդը իրան շատ թրած է պահում մի ձևի։ Կարող է իր համար մի հատ ուրիշ քալոտ տեխնաձու աճարել։ Վատ է սարայ ողկույզ։ Մերս էլ օկնիկը չի, որ ում հետ ասես ֆրֆրը արա։ Լսար ավտո։ Լսար քերակնգանդ բրով ինչ ասեց։ Ես քո տեղելն էի, կհելնեի սրան մեծ հավեսով քացուստակ կգցեի։ Չէ, Կերջան։ Այս սուրբ պարտականությունը այսօր մեծահոգապար թողնում եմ քեզ։ Դու մեր կնգաֆրֆրալ է։ Երբ ես տեսել արա։ Ապե որ ժիրոյի տեղ մեղեն եթում։ Ինչով են զբաղվում քո ջոգելով, հա։ Ինչով են զբաղվում, ասա, մենք չգիտենք։ Սոդոմ Գոմորյան կայֆերի մեջ են ելնում, ջոգիր արա այդ տուպոյացու։ Всё. Այդ հիմա դու մերար։ Ավտո։ Զանգի կաղմաս, ասա մեգս թե ինք իրան խարակիրի արել, դու էլ ես գործով որպես վգակետ ես։ Կերջան, մետ հանգստացի, նստի, իա, ինչ ես խելքը դրե տարվա լավագույն ապուշի խելքին։ Արա մեր արա ինչ ասում մորը ծրը։ Որ այդ ինձ ասիր տարվա լավագույն ապուշն այդ կյալ։ Դու էլ հանգստացի արա, լուրջ գործով զբաղվեք արա։ Ինչ եք ախմախ բաներից խոսում։ Ասում ես գործ ապե։ Արա եթե ուզում եք բիզնես սկսեք ապե։ Արա երեք զանգեցի մեր մասիվցի փուրչուլուկին, իրար տիտոգի եկանք, որ շաքար է ապե։ Մենակ մենք պետք է ներմուծենք Հայաստան։ Լավ։ Ձենդ կդրել է այ բաժնի վարիչ։ Տենանք կլը եփը պայձոն զանգում։ Ինչ ասիր արա։ Շաքար խոսքին էլ ավելորդություն պետք չի։ Այ ճպեջան, այ հոգուտ ղուրբան, այ սրտի դարման, էլ ինչ խոսքով դիմեմ քեզ, մեռնեմ ջանիդ, էս հերախոսը վերցրու։ Մի հատ զանգտու պայծառից տես ինչ ասում վերջնական, էլ չեմ դիմանում, այ աղբերս, իա։ Ահա, վեգալ զանգի շուտ արա, տենանք ինչի տոք եք տալ ես խառը թեմային։ Լավ ապե, զանգում ենք, նենցա որ մորս պահվածքը կասկածի տեղի կա տալիս ապեր։ Ինչ արա։ Մերս, ասի… Ինչ ասի արա, ինչ ես չամուր ուզողի պես ռոպեր մեկ զանգում, ասես զբաղված եմ, չէ։ Խոսքի ինչով ես զբաղված մերս, ստե մարդիկ կան, որ չեն կարում արդեն արտաշնչեն, օրինակ մարդացուտ ապե, պտի գազ, որ ձերըտ խնդրի ինգ է։ Վատ ես այդ չսպասված սնունդ, մենք այդ քյալի հետ ամուսնանալու ցանկություն չունենք։ Ոչ չունես մերս, որ արդեն խոսք ենք տվես մարդուն։ Խոսք ես տվել, ուրեմն դու էլ հետը պսակվի։ Այ բութ, ու մի հատ էլ ես հարցով զանգեցիր համարը չորդի կգցեմ, հասկացար։ Արա դու ես ասում չորրի արա, զիլեր նիգերի տեղես դրեմ մերս, տեղ ու ժամասա գալեմ եմ բազրվենք ապե։ Լավ, ձենդ կդրել արա, թանգստացի տուրստը երախոսըտել է։ Շուտ արա։ Ալո, աղջի։ Ալո։ Ինչ ասում։ Անջդել այդ բեդոն։ Արա ճպեջան, ինչ ասես մամադ արա։ Աղբեր ասել չեմ դիմանում, արա այն անսիրտ։ Խոսա այդ ճճվածու։ Ապե ոբշեմ ասեց, որ քեզի էլ չի ուզում։ Ու պրիտամ չորով արա։ Բուշուր։ Ինձ, վայ,
Vai esse, ah, vai lá, lá, che, cara mi bana cara. Lá,